Շարունակում ենք եթերը, բոլորս գիտենք, որ հացը վիտամիններով հարուստ ծննդամիջոց է, որը հայերիս համար հատուկ խորհուրդ ունի։ Մեր խոհանոցում հացերի արքան լավաշն է։ Այն Հայաստանում սկսել են օգտագործել Քրիստոսից առաջ-առաջին հազարամյակից։ Արտաշատ քաղաքի պեղումների ժամանակ հայտնաբերել են այդ ժամանակաշրջանի գետնափորթոնիշ։ Սև հացն օգտակար է օրգանիզմին առաջին հերթին աղիքների գործընթացը բարելավող հատկության շնորհիվ։ Այն անհրաժեշտ է փորկապությամբ տարապող մարդկանց։ Բացի այդ, այն բարձրացնում է ինսուլինի մակարդակը, կանխում շաքարային դիաբետի և սրտանոթային հիվանդությունների զարգացումը։ Համեղ մուգ հացն այրան մեջ չի բարձրացնում շաքարի քանակը, պարունակում է ամինոթթուներ և մի ամբողջ վիտամինային կոմպլեքս։ Դարել շարունակ այն օգտագործում են ավիտամինոզի և տարբեր հիվանդությունների ժամանակ։ Ի տարբերություն սպիտակ հացի, որը պատրաստվում է ցորենի ալյուրով, սև հացը պատրաստվում է տարեկանի ալյուրով, որտեղ առկա են ավելի շատ մանրաթելեր։ Սև հացն օրգանիզմից հանում է բոլոր թույները, օգտակար է ցածր հեմոգլոբին ունեցող մարդկանց և սակավարյունության դեպքում։ Այն ունի նաև հակաուռուցքային ազդեցություն։ Սև հացն ունի ցածր կալորիականություն, օգտակար է դիետաների ժամանակ, իջեցնում է խոլեստերինի քանակը, նվազեցնում քաղցի զգացումը։ Սև հացը հակացուցված է միայն բարձր թթվայնությամբ և մարզողության խանգարումներով մարդկանց։ Մենք կադրում սև հաց տեսանք, դեպ Գյումրվա բարբարով սև հացը կոչվում է Սոմին, դա հենց նոր ինձ ասեց մեր հյուրերից մեկ, ուզում եմ սիրով ներկայացնել մեր տաղավարում միասին հայ-շվեցարական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ Աստղիկ Մարանջյանին և միասին հայ-շվեցարական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ Անահիտ Գրիգորյանին, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել եկել մեր տաղավար։ Խնդրեմ ներկայացնեք միասինի պատմությունը, ինչ է իրենց ներկայացնում այս բարեգործական հիմնադրամը և ինչ նպատակներ ունի։ Միասին հիմնադրամը ստեղծվել է Անահիտի և իմ կողմից, որի նպատակը նախ և առաջ միասնական ծրագրեր իրականացնել է Ֆրանսիայի, Շվեյցարիայի և Հայաստանի բարերարների հետ միասին։ Մենք նկատեցինք, որ շատ հաճախ, շատ կազմակերպություններ կան բարեգործական, որոնք որ անում են նույն ծրագրերը առանց մեկը մեկից տեղյակ լինելու և մեր նպատակն էր, և քանի որ մենք էլ շատ լավ ճանաչում ենք բոլոր այդ կազմակերպությունները, նպատակը նա էր, որ միասնական կարողանայինք նույն սեղանի շուրջ դնել այն կազմակերպությունները, որոնք որ նույն գաղափարները ունեն և նույն արժեքներն են կիսում։ Ուժերը միացնել և միասին այդ ամենը անել։ Տիկին Անահիտ, խնդրեի ներկայացնեք ձեր ծանոթության պատմությունը, շատ հետաքրքիր է։ Առաջին կուզեմ բարևել բոլոր հայ բարեկամները, որ մեզի գտնունին այսօր, և կուզեմ մեր պատմությունը պատմել, որովհետև կարծեմ շատ աղվոր պատմություն մնե և միասին ծերկը-ծերկը դալով մեծ բաներ և լավ բաներ գրնանք ընել։ Ես ծնած եմ Փարիզ, հայրս և մայրս հայ էին, և դունը միշտ հայերեն կխոսեինք։ Մայրս սորվեցուց կոմայ լեզուն չմորանալ, շատ արդասանեցի, բայց այսօր մորձա։ Չէ, շատ լավ խոսում եք հայերեն։ Ոչ, հայերեն և ֆրանսերեն չեմ ուզեր խառնել, ուրեմն ավելի լավ, քիչ խոսիմ, ֆրանսերեն խոսիմ, և Աստղիկը շատ աղվոր գրնա տարտմաններ։ Համեցեք։ Իմ և ամուսինիս մեծ օր մնեղավ այն օրը, որ Աստղիկը ճանցանք։ Անչափ մեծ սեր եղավ մեր մեջը, որ բոլոր ջանքերնիս փոխվեցավ, թե և երկու զավագունինք, երրորդ զավագունեցանք, Անիգայալ աղվոր աչկերով, փուն աղվոր հայ աղջիկ։ Ինչպես եղավ այն օրը, հիմա ֆրանսերենին դարձնեմ, չէ, երկրաշարժին ժամանակն էր, երկրաշարժին ժամանակը բոլոր Փարիզի և Ֆրանսայի հայերը ոտի էլան, հայությունիս մեգենը մեկ այրեցավ և շատ
ամեն եգերեցի գերտային ամեն օր գիտնալու ինչ ունենք, ինչ ունենք։ Օրը լսեցինք ռադիո Այփ, հայ տելևիզիոն, ռադիոն Փարիզի, որ երբզդիկ զավակներ գուկային, գյումրիեն, եւ գուզեին, որ կանիմ դիգին կան եւ հյուրասիրեն անբզդիկները։ Ես շատ շատ կաշխատեի, ժամանակ չունեի, վարգյան չունեի, բայց չեմ գիտեր ինչ եղավ այն օրը, վստահություն եղավ, որ իմ դեղս հոներ, եւ անանք Աստղիկը այն հումբն էր, եղավ 12 տարեկան աղվորի աղջիկ սև աչքերով ցերկս արավ, այն օրվնի վեր մեր ցերկը երբեք չզատվեցավ։ Ես հենց այնպես չտվեցի այս հարցը, Աստղիկը երկրաշարժի ժամանակ կորցրել է իր ծնողներին եւ կարելի ասել, որ Անահիտը փապ դարձել է երկրորդ մայրը, հա, այսպես ասենք, եւ փոքր տարել ձեր մասին ամբողջ կյանքի ընթացքում, եւ հիմա այս բարեգործական հիմնադրամը զբաղվում է հիմնականում նրանով, որ մանկատան շրջանավարտներին ապահովում է հավելյալ կրթությամբ, հավելյալ գիտելիքներով եւ աշխատանքով։ Այ հիմա կընտրեմ ներկայացնենք արդեն բուն այն թեման, որի մասին պետք է խոսենք այսօր։ Մենք ապրում ենք Ֆրանսիայում, ես Շվեյցարիայի կողմ, Անահիտը Փարիզում, եւ երկուսից այսօր միացրել է այդ հացի ծրագիրը, որ մենք ունեցանք գաղափարը, երբ այցելեցինք Վանաձորի մանկանտունը, որտեղ երեխաները սովորում են տարբեր աշխատ, այսինքն տարբեր ձեռքի աշխատանքներ եւ այլն, եւ երբ որ դուրս են գալիս մանկատնից կամ հատուկ դպրոցներից, իրենցով զբաղվող ոչ մի կազմակերպություն չկա կամ կան շատ քիչ, եւ դրա համար մենք ուզեցինք ոչ թե անենք նույն բանը, ինչ որ մյուսներն են անում, այլ հավաքենք նորից այն կազմակերպություններին, ովքեր որ կարող են մեզ հետ միասին անել մի աշխատանք, որը այն զբաղվում է երեխաներին, շրջանավարտներին մանկատնից դուրս գալուց հետո։ Ինչ ենք անում կոնկրետ։ Եվ առաջին բանը, որ հիմա անում ենք, հացի արտադրություն ենք բացել Պրոշյան գյուղում, քանի որ միասինի ծրագրերից նաև մյուսը գյուղական համայնքները զարգացնելն է, եւ այնտեղ ստեղծել ենք հացի արտադրություն, եւ աշխատելու են պրոֆեսիոնալ հացսուխներ, հրավիրելու ենք նաեւ Ֆրանսիայից եւ Շվեյցարիայից հացթուխներ, որոնք որ պետք է ֆրանսիական հաց սովորեցնեն, եւ աշակերտները, այսինքն 8 երեխա շրջանավարտներ լինելու են Նորքի հատուկ ինտերնատից։ Եվ աշխատելու են այնտեղ։ Իրենք աշխատելու են 6 ամիս կրթություն եւ պրակտիկա միևնույն ժամանակ։ Մեր մյուս առավելությունը, որ ուզում ենք այս ծրագրի մեջ տանք, դա այն է, որ ուսուցումը համակցում ենք աշխատանքի հետ, այսինքն իրենք եւ սովորում են եւ աշխատում են միևնույն ժամանակ, եւ արտադրված հացը բաժանում ենք նորից մանկատներին, եւ մյուս մասն էլ փորձելու ենք վաճառել, որպեսզի արդյունավետությունը ապահովենք տարիների ընթացքում։ Շատ լավ, արդեն շփվել եք այդ շրջանավարտների հետ, ծանոթացել եք, ընտրել եք, այսինքն ինչպես է այդ ընտրությունը տեղի ունենում, ըստ ցանկության, թե դուք եք ընտրում։ Շատ լավ թիմ է կազմված հայկական կողմից, եւ այդ ընտրությունը արվել է մեր աշխատակցի, դպրոցի տնորենի եւ մյուս բարեգործական կազմակերպությունների երաշխավորանքի շնորհիվ։ Հիմա ունենք արդեն 4-ը, որոնք որ պատրաստ են վաղը բացում անելու, եւ արդեն ժամանակի ընթացքում վերցնելու ենք եւս 4 ուրիշ աղջիկ եւ տղա, որոնք որ պիտի իրար հերթափոխելով աշխատեն, եւ բացումը վաղն է լինելու։ Բացումը լինելու է վաղը։ Պրոշյան գյուղում։ Այո։ Ժամը 2-ին։ Ժամը 2-ին, եւ երևի թե ինչ-որ հապ փոքրիկ միջոցառում եք կազմակերպելու։ Այո։ Մեր կազմակերպությունը նաեւ օգնում է նոր անուններ երաժշտական խմբին, որոնք որ վիրտուոզ երեխաներ են, կազմակերպում ենք իրենց այցելությունը, турներները Ֆրանսիա, Շվեյցարիա, իրենք ունենալու են փոքրիկ ներկայացում համեր, լինելու է նաեւ ցուցահանդես ֆոտո լուսանկարների Վանաձորի մանկատան երեխաների, որոնց տվել էինք լուսա նկարչական ապարատներ, եւ իրենք նկարել են այն ամեն ինչ, ինչ որ ուզում էին, եւ շատ գեղեցիկ պատկերներ են ստացվել։
Վաղը ժամը 2-ին Պրոշյան գյուղում կբացվի այս արտադրամասը, հացի արտադրամասը լինելու, որտեղ հիշեցնեմ աշխատելու են մանկատան շրջանավարտ երեխաները, իհարկե շատ կարևոր է, որ հա մանկատունը ավարտելուց հետո, այսպես ասենք, երեխաները ապահովված լինեն պատշաճ աշխատանքով եւ կարողանան իրենց հոգսերը հոգան։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք մեր տաղավարը, շնորհակալություն ձեր բարի գործի համար։ Մենք ենք։